Խոսպիա գյուղում մարտի 4-ից գործում է Գրինվեյ ավտոմեքենաների տեխնիկական զննման կենտրոնը։ Տեղ զննման գործընթացն անցկացվում է երկու գծի վրա։ Օրական զննում է անցնում մոտավորապես 55-ից 60 ավտոմեքենա, քանի որ այժմ վարորդների հեշտագրումն ընթանում է օնլայն, առցանց տարբերակով, այդ իսկ պատճառով ավելորդ թերթեր չեն գոյանում։ Ամսը 4-ին ենք էստեղ դեղափոխվել, որը դվախտիշտ է ինդեղ կաշխատենք կարադոգենքովը։ Կաշխատենք երկու լինի այն վերա, օրական մոտավորապես 55-60 հատ մաշինագերթ է ամեն օր։ Հիմի էստեղ լավ եղա, որ առ օչերին մոմենտով օնլայնով հերթ կգարվին, ու ամեն մարդը քուքա իրան ժամին քուքա կանստին տեխաս մուտրու գերթանգը։ Ու կա մաշինաները խոսքին կարնա 50 հատ մաշինին մեջ անցնի 10 հատ կամ 15 հատ, բայց պավտորնի մի անգամ գնա մեդնելու ունին առանց փարի քուքա նորից մեդնինգը, մաշինաները կսարքեն ու նորից երկրորդ անգամ արդեն կանցնին։ Ամեն ինչուն կդարձնենք ուշադարությունը ջամերուն, ֆարերուն, հայլներուն, ցեոին, տագը խադավոին, խո բանամորա խարաբ չէ, երկ խոչի թողնե կամ տեղեն բանամորա խոչի, ամեն բանին ուշադարություն կդարձնենք։ Շտրաֆը մենք չենք գրել, շտրաֆը ես ինչ կան գիտեմ, որ ինչ կան ինֆորմացիա որ ունի, մենուկ գրենք կամերաները տանգ, եթե կանցնին 50 լար գգարես կամերան շտրաֆը։ Այսօր վարորով ամեն մաշինին զապչաստը ճարվի է, զապչաստը պրոբլեմ չէ, կան ախալքալակ չէլի, բայց կա թիլվիզու ամեն զապչաստը ճարվի է, Վրաստանում ի՞նչ կա ամեն զապչաստը։ Գոյություն ունի հատուկ տեխնիկական համակարգ, որի պայմաններին պետք է տվյալ ավտոմեքենան համապատասխանի։ Պետք է սարքին լինեն արգելակները, ռեկային կառավարման համակարգը, լուսարձակները, ներքին լուսավորությունը, էլեկտրասարքավորումները, առանցքները, անիվները, անվադողերը, կախոցները, ամրաշրջանակները ու դրա մասերը, բացի այդ ավտոմեքենան չպիտի աղտոտի շրջակա միջավայրը և նորմայից ավելի չաղմկի, չափվում է արտանետումները և աղմուկի մագարդակը։ Նայած մաշինան, ես չգիտեմ, կա սավսեմ հին մաշինաները, կա այդպես մաշինանով վաբշե պրոբլեմ չունի, կա այդպես հին մաշինանով մարդիկ լավ կաշեն, վաբշե պրոբլեմ չունի, նորմալնի կանցնին, բայց պրոբլեմ ամեն ինչ ունա, գրնա ֆարերում պրոբլեմ էլի, գրնա ջամին պրոբլեմ էլի, գրնա ցեոին պրոբլեմ էլի, գրնա տագա բանը խադավոին խարաբ եղած էլի, ու ամեն ինչու պրոբլեմ գնա տարբեր մաշինին վրա։ Չէ, սիկ մնա բիդ, ինչ վրեմենի բան չէ գա։ Վրեմենին ինիգ էր, գարադոքին քովոր թարել ենք մոբիլնիգից, որի ես որ ռեմոնտը վերջացուցին, վրեմենի ինդեղ ենք թարել, բայց եսիկ արդեն սյո, գալի ու գալի։ Մեր ֆիրման կա այստեղ մոտիկ դեղ խոսքին ծալկան, հայմի ինդեղաց մոբիլնիգիցը տարել ենք, վեր նոր գարադոքին քով կաշխատենք, ախասխա ենք թարել։ Կարնան խոսքին էստեղաց անցածը ինդեղ ամդնի բես պրոբլեմ, մենուկ մեր ֆիրման իրավոնք ունին, բայց տարբեր ֆիրմաները կա, մեր ֆիրմին անցած մաշինան, եթե ուրուշ ֆիրման քնած անցնելու, ինդեղ արդեն նորից փարաբիդի բուծը, նորից թազա պիտի անցնի։
30 օր մենք ժամանակ ունենք անցնելեն, երբ որ կանցնի այդ օրը 30 օր ժամանակ ունի, որ 30 օրվա ընթացքում մաշինաները ինչ խնդրեմ ունին, խոսքին սարքեն ու քան 30 օրվա ընթացքում իրանց նա շտրաֆ կգրեք ամենը նաե ոչ մի բան, ամեն ինչ կարգավորված է հոս հայ մի դալնի մամին տաղակը աշխատին երկու գետ գծի վրա օրական կասեմ 55-60 հատ մաշինա թողնենք ամեն օր։ Ավտոտեքսն ընդման կարևոր նպատակներից է ճանապարհներին վթարների եւ դժբախտ պատահարների կանխարգելում է եւ շրջակա միջավայրի աղտոտման նվազեցումը։ Այստեղ այդպես մաշինաները քուքան ու եղել է դեպքեր, նոր խոսքին վերնոր իրավունք չունի դաժե շարժվելու։ Ինձ այստեղ եղել է խոսքին այդպես մոմենտն, որ մարշրուտ կան վեոր պասաժիր գտանի խոսքին 14 հոգի թե 12 հոգի մարդ կնստ էսնի մաշինան պասաժիր գտանի Երևան գերթակուքա ու այդ մաշինին չի կարելի իբբշե ջամփան թողնելը, երբ որ այդպես է խարաբեղած։ Այդ մաշինան ես բաժը իրավունքա չհետևի եստի չարժվելու, մարդիկ եկան ու էվակուատորով տարան, սարքեցին ու հետո նորից երկրորդ անգամ եկան։ Շատ մաշինաները կան, որ վերնոր սերիոզնի խնդիրներն ունի։ Այդ սերիոզնի խնդիրներն արդեն մեր սաղիս խնդիրն է։ Սաղիս խնդիրն է։ Այդ օր համար էսի գլավ է, որ դու գիտնաս, որ քո մաշինած ինչ խնդիր ունի։ Սարքես որ եկան, նա ուրուշին փերես խազին, նայա դու քաս խազին։ Այդի մոմենտ։ Ես գնացել եկել եմ, այսինքն մաշինած եմ, մեզ ցուկելին, ինչ որ իկար թերություններ կար, նորից է թերություններ ես սարքել տավի, նորից է գելի։ Իսկ ի՞նչ թերություններ ասենք։ Նույնիսկ գլխավորապես ենք գիկերը լամբուշկեստանը չեր վարիս, ենք ֆարերը քիչ խամրածային փայլեցուցի բաները եկա այդ թերություններն էին։ Ես հայտնի ուզեք ողջունեք, որ ասի ծրագիր եղա, որ ձեզ ամբողջությամբ։ Նույն իհարկե ողջունի եմ գա։ Ես շատ լավ ծրագիր է, իհարկե ես պետք է։ Ինչ որ մարդը միշտ բաժիշ գիտի իր տարի մի անգամ մեքենան էր թադի դրսում։ Եբա անպայման էս շատ ճիշտ է։ Որովհետև հին մաշնեստանը շատ են, որովհետև մերկով։ Ճամփեստանը լավ չի են։ Միշտ շարքե դուս կու կանգա։ Որբեսի ավարը բան քիչ էլի, էսիկ շատ ճիշտ էսիկ ես։ Դեմ չեմ։